Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, այսօր որոշեցի, որ ձեզ հետ միասին մի համով խմորեղեն թխվածք պատրաստեմ, ու քանի որ այս խմորեղենը պիտի երկարտևի, ազատոր պիտի լինի, այդ իսկ պատճառով երկարաձգվեց, ամեն անգամ ասեցի նկարեմ ու հասա կիրակի օրը զորով, որովհետև խմորիչով է, պիտի հասունանա, հետո նորից հասունանա, մի խոսքով պատրաստելու ենք Սուրբ Զադիկի տոնին ընդառաջ նրբահամ, թեթև, սպիտակ, փխրուն բուլկիներ։ Մեզ ինչա դրա համար պետք, մեզ պետք է կաթ, կաթը պիտի լինի գոլ վիճակում, որպիսի խմորիչը ակտիվացնենք, ամբողջական խմորը չենք հիմա պատրաստում, մեզ պետք է 2 ճաշի գտար շաքարավազ, 2 որ կաթներ գոլ է, վարկյանական շաքարավազը հալվում է, պետք է խմորիչ, մի ճաշի գտալ, շաքարավազը, կաթը, խմորիչը հիմա խառնում ենք ու ավելացնում ենք ալյուր։ Սիրելի հետևորդներ, հավատացեք, որ բուլկիների տարբեր տեսակներ եմ պատրաստել անցած տարի Զատիկից առաջ, ու ամենահամով բաղադրատոմսը հենց այս բաղադրատոմսն է, որ իսկապես շատ համով խմոր է ստացվում ու չոր չի լինում, չի խեղտում, շատ իսկապես լավ ստացված բաղադրատոմսը։ Ինչն էլ որ չափերը չասեմ, հոլովակի ներքևում բաղադրատոմսը գրված է, կարող եք վերցնել ընդերից։ Ստացվում է այսպիսի զանգված, սիրելի հետևորդներ, ու սա թողնում ենք մի կողմ, որպիսի հանգստանա, ծածկում ենք սրբիչով ու թողնում ենք 15-20 րոպե, լավ հասունանա, հետո արդեն միասին պատրաստենք ամբողջական խմորը։ Եթե ձեռքի տակ ունեք չամիչ կամ որևէ չիր, անպայման կտրատեք, մաքրեք, թրչեք, որպիսի վերջում սրան համեղ համենք տալու այդ կտրատված չրերով կամ չամիչով։ Ես սա ծածկեմ, դնեմ սենյակային ջերմաստիճանում ու թողնեմ, որ կրկնակի չափով հասունանա, մեծանա։ Ես կրկին եկա, արդեն խմորիչս հասունացել է, սիրելի հետևորդներ, համ ես սրբիչով ծածկեցի, համիշեցի, որ ալիքս նոր էր, այսպես պատվիրեցի, նկարեցի, շատ գեղեցիկ, ու ամեն հոլովակում պարտադիր օգտագործում էի մեծ ոգևորությամբ, հիմա դարակը բացեցի, որ ծածկոց բերեմ, խմորս ծածկեմ, տեսա ու վերհիշեցի սկզբնական շրջանում նկարահանած հոլովակներս, տեսեք ինչպիսի զանգված է ստացվել, ինչ թվում է բոլորի դեր սահ պարզա, սկսում ենք շարունակել, ավելացնում ենք 200 գրամ մածուն, եղեդա չէ, որ գնակ ծնողներն ուղարկեն հարևանի տուն մերան բերելու, գնում պարտադիր ինչքան էլ տան, ինչ ուզում ալինի պարտադիր վրից վրտացնում ենք, պարտադիր։ Սիրելի հետևորդներ, երևի թե մի քիչ էլ խոսենք Զատիկի մասին, որովհետև բուլկին հենց այդ առիթով եմ պատրաստում, մեր մոտ նախկին հոլովակներում ասել եմ ասել, սկեսուրս էլ ասել, որ այդքան կարևորություն չէր տրվում Սուրբ Զատիկ տոնին, ու կարծում եմ բոլորդ էլ գիտեք, որ Սուրբ Զատիկ է, բայց Զատիկ կենդանին դրա հետ ընդհանրապես կապ չունի, ասում են Սուրբ Զատիկ, բայց դա նշանակում է ոչ թե Զատիկ, այլ զատել, առանձնացնել, հենց այդ անունից է առաջացել։ Այս էլ մածունը, այնքան համասեր լավ զանգված է ստացվել ժողովուրդ, ընդհանրապես գնդիկներ չկան, հիմա ավելացնում ենք
գրգին շաքարավազ ենք ավելացնում, որ մեր խմորեղենը ոչ շատ քաղցր լինի, ոչ էլ շատ անհամ։ Տեսքի շատ լավն է, չէ՞, բուլկին, կարմրաթուր, սիրուն, թեթև, բայց գծում ես համը այդքան էլ լավը չի լինում, բայց շաքարավազը որ շատ լինի, բնականաբար այդքան չի ուրճի, դրա համար է, դրա շաքարավազն այդքան քիչ։ 3 գտալ շաքարավազ, 2 գտալ սկզբից ենք ավելացրել, 3 գտալ էլ ավելացրեցինք հիմա։ Մի քիչ էլի հարում ենք, որ շաքարավազը հալվի, ու կարող ենք արդեն ավելացնել ձուն։ 2 ձույա հարկավոր, բայց մեկի դեղնուցը պահելու ենք երեսին կսելու համար։ Իհարկե, սիրելի հետևորդներ, չմոռանամ ասել, որ գիտենք, սուրբ զատիկը միայն սեղան սարքելով չի, պիտի գնան եկեղեցի, պիտի լույս վերցնեն ընդեղից, ճիշտ ասած մենք ոչ մի անգամ չենք գնացել, հարմար չի եղել, չգիտեմ, ինչ եմ ասում, մեր մոտ դա այդքան էլ ընդունված չէր, բայց այս տարի չեմ հաշվել, եթե ամուսինս աշխատանքի չլինի, անպայման կգնամ ու այդ օրը մի հոլովակ էլ այդպես կնկարահանենք։ Սա էլ լուծվեց։ Այստեղ ունեմ 80 գրամ ձետ, բայց կավելացնեմ սրա կեսը, որովհետև այն կեսը արդեն խմորը պատրաստ վիճակում եմ ավելացնելու։ Ընդամենը այդքան բաղադրիչները ու ստանալու ենք շատ մեր պահան, թեթև, գեղեցիկ, ամոր բուլկիներ։ Այս բոլոր բաղադրիչները միասին խարելուց հետո արդեն ավելացնում ենք ալյուրը։ Ալյուրը աշխատեմ չափով ասել, որովհետև հիմնականում ասում եմ, որքան խմորը վերցնի, ստացվի փափուկ կամ այս պնդության խմոր, այսօր կաշխատեմ չափերը, ստակ ասեմ, 300 գրամն է ստեղա, մուկան, այս 350 այսքանը, վերջում ամբողջական չափը կասեմ։ Քանի որ արդեն էլ հարիչով հնարավոր չէր, խմորս բավականին պնդացելա, բայց դեռ մի այսքան էլ պիտի պնդանա, ավելացնում եմ գրտին, ավելացնում եմ ալյուր, արդեն խառնում եմ գտալով։ Բնականաբար ձու կներկենք, կարմիր գույն անպայման, որը խորհրդանշում է Հիսուսի թափած արյունը, հենց դրա համար են ներկում կարմիր գույն, պատրաստենք չամիչով, բրնձով փլավ, էլի անպայման, որը իմաստը նրանում է, որ անվանել են այդպես են մեկնաբանել չամիչներին, անվանել են հավատացյալներ, բրինձը, հանրությունը, մարդիկ, ու չամիչը լցնելով փլավի մեջ, հավատքը հնարավորինս չափով ուզում են տարածեն մարդկության մեջ, կպատրաստենք ձուկ, կապ չունի ինչպես, խաշած, թե ջեռոցում դրած, ով ինչպես նախընտրում է, կանաչեղենից որևէ մի բան, ինչ կպատրաստեմ, չգիտեմ, սառցարանում եղնջել ունեմ, փիփոր թել ունեմ, թելուկել ունեմ, խմորս բավականին պնդացել է, արդեն ձեռքով պիտի հունցենք, որ ալյուրն ամբողջությամբ վերցնի ու հասկանանք ինչ պնդություն ստացավ այն, գտալով գլխի չես ընկնում։
Ովքեր ուզում են շարունակեն մինչև վերջ գտալով, ովքեր ուզում են ձեռնոց հագնեն, ով ինչպես կցանկանա։ Ու չմոռանամ ասել, ըստ ցանկության կարող եք ավելացնել վանիլին, կարող եք ոչ։ Փափուկ թեթև ու լավ խմոր։ Մի քիչ ունցենք։ Մեր ուզած պնդությունը ստանա, շատ պինդ պիտի չլինի, ավելի լավ է մի քիչ փափուկ լինի, քանց մի քիչ պինդ։ Ավելացրեցի 600-700 գրամ ալյուր, հիշեք, սա տարողությունը 350 գրամ էր, երկու էսքան, մի քիչ ավելացա, 600-700 գրամ։ Արդեն դա կախված է ձեր ձվի, օգտագործած ձվի մեծությունից, չափերից, չգիտեմ։ Ու ալյուրի տեսակից։ Ալյուր կա ուշ կպնդացնի, ալյուր կա շուտ կպնդացնի։ Մոտավորապես իմացեք այս չափը։ Ու արդեն այս խմորին ավելացնում եմ այն ավելացրած ձեթը, որպեսզի լավ հունցեմ, այսպես չկպչող, լավ խմոր ստացվի։ Սիրելի հետևորդներ, սկզբից որ ձեթը ավելացնում եք, այս խմորի վրա արդեն թվում է, թե ձեթը շատ ասում, վայ, ես իր ձեթը դա, բայց ոչ, մի քիչ երկար, իր բաժին հունցը որ տալիս եք, արդեն ամբողջությամբ ձեթը վերցնում է։ Չմոռանամ ասել, որ նաև անպայման սեղանին լինում է գինի, մոռացել էի։ Իհարկե ձուն կռվացնում ենք, տեսնենք ումն է հաղթում, երեխաների ամենասիրելի հատվածը Սուրբ Զատիկի տոնին։ Անցած տարի մերոնց տանն ենք նշել։ Կուլիչ էլ, ոհ, վախենում եմ խոստանամ ու չհասցնեմ անեմ, ճիշտ ասած, դրա համար մի քիչ կմկմում եմ, բայց կուլիչ էլ ենք սարքում, շատ համով ալինում, ինքը ծանրը, խմորը այդպիսինը, որ թխվում է, հանում ես, քեզ թվում է հումը, կամ լավը չի, ես ինչ պինդա, ես ինչ ծանրը, բայց որ ուտում ես, համից չես կշտանա։ Այդպես վայելելու, ծամելու, համը զգալու խմորեղենը։ Իհարկե էլի չոր սուխաֆրուկտը մի չրերով, չամիչով, ով ինչպես ցանկանում է, ով ինչ նախ ընտրում է, հիմա ես չամիչ երևի թե չունեմ, բայց չիր կունենամ ձեռքիս տակ, գոնե մի չիր էլ ակճարվի հաստատ, կպատրաստենք չրով մեր ուլկիները, ստացվեց ընդիր, ու լավ տեղը տեղին մոր, հենց էսպիսին էլ ուզում էի, որ ստանանք, տեսեք, փափուկ եսպես պահեմ, կիչնի կպոգվի, բայց դե հո չեմ պահի, ստացվում այլ եսպես, ձերքերից չկպչող, լավ հավեսով, դա հոտը, ենքան անշոտ է գալիս, չգիտեմ ասացի, թե չէ, կարող եք վանիլին ավելացնել, կարող եք ոչ, բայց քանի որ այդպես տարբեր զանազան համեր չկան, ես չավելացրի ես անգամ, չգիտեմ ճիշտ արի, թե սխալ, ամեն դեպքում բաղադրատոմսում ներքևում կգրեմ, սա նորից ծածկում ենք ու դնում ենք տակ տեղ, թողնում, որ այս թասը պիտի լցվի, հաստատ, չգիտեմ, թե մի ժամ կլինի, երկու ժամ կլինի, կես ժամ կլինի, ամեն դեպքում այս թասը պիտի լցվի ու միասին կշարունակենք։
Ես մեր խամորը տեսնենք ինչպես է ստացվել։ Այնքան անուշաբուրում է։ Հում ուտելու խմորը, շատ սիրուն է, գույնը տեղը ու անուշաբուր, տեսեք։ Փափուկ։ Գնդելու ենք ձեթով, ժողովուրդը, ալյուր չենք օգտագործում, որպեսզի մեր բուլկինները պլպլան, սիրուն, կարմիր լինեն, դրա համար այն 80 գրամ ձեթը, որ օգտագործեցի, մի թեյի գտալ էստեղ մնացել է, էստեղ օգտագործում եմ այդ ձեթը, տարածեմ էսպես ու խմորս թասի ցանեմ։ Ես ինչքան լավն է, խմորը ընտիր։ Ընտիր։ Հիմա արդեն թեթև շատ լավ խմորը, ինչ մնաց թե թխի ու լավը չլինի։ Հիմա ձերքերը ձեթ ուտելով գնդեր ենք պատրաստում աչքաչափով, մոտավորապես նույն չափերի։ Դե ոչ շատ մեծ, ոչ էլ շատ փոքր։ Ճիրը մոռացա։ Մոռացելի ճիրը։ Համով ճիրը, շատ համով։ Ու խմորը, որը որ արդեն պիտի գնդեինք, նրա մեջ մի քանի հատ շաղ ենք տալիս էսպես, տեսակ չէ, թափելուս էլ տեսակ, ու եզրերը հավաքում, պիլմենիի նման, խնկալու նման, հավաքում, որ չթափվի ու գնդում ափի մեջ, կամ պարտադիր չի ափի մեջ, էստեղ էլ ա գնդվում։ Սա մեր բուլկի, մի անգամից դնում եմ յուղատխտով պատված տապակի մեջ, ջեռոցը դեռ չեմ միացրել, որովհետև խմորը գնդած վիճակում ևս պիտի լավ հասունանա, լավ ուրճի, կպչեն իրար։ Կարող եք լցնել խմորի վրա ու հունցել, հետո նոր գնդել, բայց որպիսի երեսով դուրս չգա, չերևա, չվառվի, մեջ խմորի ներսում լինի, այդ իսկ պատճառով ես էսպես եմ պատրաստում։ Սա դառնում է ոչ թե այդպես հունցած, այլ դառնում է միջուկով բուլկիներ։ Տեսնենք, քանի բուլկի է ստացվում միջին չափի։ Սիրելի հետևորդներ, ես էլ իմ պատրաստած բուլկիները, տեսնենք ինչպես կստացվի, այսպես թողնում ենք, ծածկում ենք էլի սրբիչով ու թողնում ենք սենյակային ջերմաստիճանում, չգիտեմ, էլի ասեմ, կես ժամ կլինի կամ մի ժամ կլինի, պիտի լավ հասունանան, տեղը տեղին հասունանան, ամբողջությամբ համարյա թե իրար, ոգցի մնակ ուտեմ էսքան, արդեն դեռ գնդելու ժամանակ նույնիսկ հասունանում էր, տեսեք, մի գունդը պատրաստել եմ դրել, հաջորդը դնելիս, որ ուզում եմ եմ նախկինը մի քիչ տեղափոխեմ, արդեն զգում եմ, որ ինքը բավականին հասունացել է, ինձ թվում է լավը կլինի, դեռ երեսին ոչ մի բան չենք քսում, այսպես ծածկում ենք թողնում, որ հանգստանա, հասունանա։ Բայց ուզում ես այդ ցարքի սիրուն բացենք ու փեչի վրա թխենք ուտես։ Հա, բանի մեջ չտեղավորեց, չինի մեջ այդ նկրի չտեղավորեց։ Նկար մեկ ինձ։ Հը, չի լինի։ Սիրտիկ սարքին, մալատեց, ես ինչքան սիրուն սիրտիկ էր, բայց բարական ենք, որ փեչի վրա թխվի, հա, մեջ հում չը մնացավ, ինքը ինքան ուր չի լի, դրոժով խմորա, դե սարքին, չէ սարքի ու փեչի ես մաքրեմ, որ տկցենք վրեն, հա։ Երկար սիրտիկ դեռը, ահյուղ ոտել խմորա ծուղտի անել, պե-պե-պե-պե-պե։ Ես են ինգաց, որ են մուլտիկը լիեմ, որ աչկերը գլխից ու վերևա։ Սը։
Minion. Minion, nu, ce gite mincea. Dezguși, gnaie vor ce varvi. Gnaie ce varvi, e stau în chinean. Pocla zilăriți, păi este... Wow, ești te va tăiel. E să le pai? Le pai. Dacă băi, berană de... E să meci în sirea, meci în bichici de avici. Să vedem, ne? Nu vreau să mi-i jim bere în vachtul ta mi. Vei vacht. Vreau să-mi cazare cu tare o hanchi chidele. Vacht e zut în chies. Am bastam cu toți. În ce te hăl? La îndeh nu știu, chiar că am te hăl în anglavna. Nana! Întâia, te leava. Anuși limba e vach. Auzi, eu să-mi mach cechit. Anuși limba, linde e el tamena, dar pe ce mac ne-am vorbit cu ceanița luptat. Știu, pe dar chiar. Sirelii hete vortneri, inchpes, artena, sați, iar cartof nu mai vor. Bulchineri ne-am vorbit cu tabacă lățni. Tese carte în lățrele. Vor pisi zvi de nuț așa, tanzer, ce lini o dejoare neaxe. Mi tei gătalcat cam giurenca velațnă. Bulchineri ne-am vorbit cu Dernuț hapatumeng. Iezrerov, în aravorine slav ksumeng, vor hava saraceap ca mărisirul. Isc duc, cec muranum, ovcher ce în bajanor tagrve la lichis, bajanor tagrvumen, laicum, ev, grum, megna banuțiuner. Duchel cum necaiat rec, bulchi patrast manzer bavadratomsă, desneng, umna aveli lavă, umna aveli hești, imai nu argeng geroț, că tahvi, cărchin, că mi-a neam zezu, că desneng, nici pe să stați, fel lui sunem la vcălini, gândeați-ng. Pah, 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 vizinci can la vastați, fel. Ha, imasin der ce gitem, zeset piti imana, baiți vor... Oh, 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 lași înceți cute. Lăsec, ești inci can, anușa buira, ești inci can, teteva. Istvum er vor nora tăhvărbind cu lini. Băi, ți-l lăsec, ești inci can, apapu. Vreau, mă, ce? Lăsec, ești inci can, apapu, văzduș nu e așa, Riki. Întir, s-a înțertuit. Tac, tac, porțem, mihat. Delef, porțem. Wow! Și că nu atit eu tam de lunes. Ce tam? Tăsic. Te nu mai ghiși și ca o mai leavă. Și ca na hamov. Te mi ha tot aici. Ce-o tăre, papu? An mahaka nabulu. Hamă, veri! Asma, ha! Mi ban asem, Karelia es cereri het, șakara vaz lățrați, cam ieregna șakar, umichi cel darcin. Întir, et jamanac, es... Bulku bagadratom să check pochi voci mi bagadratom sihet. Baiți ies holova giner kevu m-am paiman că grem naiev da vor Karelia es miciukin avelațrat darcin u șakaravas. Shot hamova. Antira. An mahakana. Kultam u hajogana. Tavner. Շատ լավն էր, մի հատ էլ տակի մասը ցույց տամ, ոնց է լավ թխվել, ինքան փափուկը, սուր ես քան փափուկ, տեսեք ինչքան լավ է թխվել, ու բոլորն, ուաո, տեսեք, սիրելի հետևորդներ, եթե հավանեցիք հոլովակս, հավանեցիք բաղադրատոմսս, անպայման գրեք մեկնաբանություններում, իսկ ովքեր չեն բաժանորդագրվել ալիքիս, բաժանորդագրվեք, լայքեք և կիսվեք իմ հոլովակներով,
holovagnerov, tarber soțanțerum. Deci, șat, șat, emsirum. Mâna țeg barov!